համենայն դեպս ընդդիմության ակցիաներին կներեք, ես համենայն դեպս ձեզ չեմ նկատել։ Առաջին անգամ։ Հա, բայց ես եկել եմ ուղղակի իմ ընկերներին բարևեմ գնամ։ Բանացան ձեր ընկերն է։ Իհարկե, իմ լավ ընկերն է։ Բարևելուն զուգահեռ սա նաև աջակցություն է այս պայքարին, թե ոչ, ինչ պետք է մենք նաև։ Դե, տեսեք, եթե աջակցության տարր չունենալ իմ բարևելը, բնականաբար ես կարող եի հերախոսով զանգել բարևել, չէ՞։ Պարոն Անանյան, դուք թույլ կտաք շարունակել իր խոսքը։ Ես, նայեք, ակտիվ քաղաքականությամբ երբեք չեմ զբաղվել։ Սա համարեք, որ որպես քաղաքացիական իմ պարտք եկա, իմ ընկերներին բարևեցի, հիմա գնում աշխատանքի, ինչ մի ժամ ավարտվում։ Ես կամ բան։ Շատ բարձր։ Ձեզ մտահոգում է երկրում ստեղծված իրավիճակը, պարոն Անանյան։ Եթե գտնենք ինչ որ մեկի, որին որ չի մտահոգում, ուրեմն այդ մարդուց հեռու մնացեք։ Իզը գնահատում ինչպես իրավիճակը Հայաստանի շուրջ, Արցախի շուրջ, բանակցությունների գործընթացի շուրջ։ Այսպես ասեմ, իմ կարծիքով իրավիճակը մարդկային լեքսիկոնում երևի թե չկա այնպիսի բառեր կամ բառակապակցություններ, որոնք որ ավելի ճշգրիտ կբնորոշեն այն, ինչ որ մենք ունենք։ Հետևաբար հարցը մի քիչ ռետորական է։ Իրավիճակը մեղմ ասած լավը չի։ Իսկ պարոն Անանյան, դու չեք կանխատեսում, լինելով իշխանության մեջ չեք կանխատեսում, որ իրավիճակը կհասնի սրան։ Գիտեք, իշխանության, ես իշխանության մի օղակում եմ եղել, որը որ զբաղված եղել երկրի տնտեսությամբ, և ես ավելի շատ իմ մասնագիտական կարողությունները ներդրել եմ տնտեսական իրավիճակի հետ կապված որևէ արժեք ստեղծելու։ Քաղաքական որևէ բաների հետ ես չեմ խառնվել ու բնականաբար ժամանակ էլ չեմ ունեցել վերլուծելու։ Ես բնականաբար 2020 թվականի հունիսի սկզբից չեմ հանդիսանում այս կառավարության մասնիկը կամ աշխատակիցը, բայց մինչև այդ պահը եղել եմ այդ կառավարությունում և մինչև այդ պահը բնականաբար նաև կառավարության հետ ունեցել եմ իմ հարաբերություններն ու պատասխանատվությունը որոշակի։ Պարոն Անանյան, իսկ ստեղծված իրավիճակից դուրս գալու ինչ ելք կա, օրինակ իշխանափոխություն դուք ինքներդ որպես քաղաքացի պահանջում եք, թե ոչ, ինչ եք կարծում, դա է լինելու այն մեկնարկը, որ օրինակ Արցախը փրկվի, Հայաստանը փրկվի եւ այլն։ Գիտեք, իմ կարծիքի ես արտահայտել եմ, չնայած աշխատում եմ, որ հարային ելույթներ չունենամ, բայց ես իմ կարծիքն ասել եմ, որ իշխանափոխությունը պետք է լիներ Կամովին նոյեմբերի 10-ի առավոտը։ Սա իմ դիրքորոշումն է եղել, և այդ դիրքորոշումից ես չեմ հրաժարվում մինչև հիմա էլ։